ամեն ինչ լավ ընթացքի մեջ է։ Եթե հիշում եք, վերջին անգամ, երբ որ ես ձեր հյուրն էի, ասեցի, որ եթե մինչև նոր տարի կտրիճը չգնա, ես այլևս հարցազրույց չեմ տալու, բայց այդ իմ խոսքը փոխեցի, որովհետև այսօրվա իրադարձությունը ապացուցեց, որ չէ, մեր վարչապետը, մեր եպիսկոպոսները վճռական են իրենց որոշման մեջ, համոզված են իրենց որոշման մեջ, եւ եթե չափազանցություն չլինի ասելը, ես ըստ իմ տվյալներին, ըստ իմ ինֆորմացիային, որ ունեմ Հայաստան եղած ժամանակս, գիտեք, 15 օր ես այնտեղ մնացի, ես կարծում եմ, որ մինչև ամսի 10-ը, առավելագույն մինչև ամսի 15-ը այս Կտրիճ Ներսիսյանի էջը կփակվի եւ մենք այլևս կսկսենք խոսել ազգային եկեղեցական ժողովի մասին, նոր տեղապահի մասին եւ այլն եւ այլն, այդպիսի ինֆորմացիաներ կսկսենք իրար հետ կիսել եւ քննարկել։